Հայտարարք տապալում, որի ամենամեծ մեխը սուտն էր, որով կերակրվում էր հանրությունը։ Սա արդեն վերջն է։ Բանակցությունները կարող են սկսել մեկ կետից, երբեք դուք հեռանում։ Դե ստիպեք ինձ, որպեսզի ես համագործակցեմ այն մարդկանց հետ, ում հետ չեմ կիսում գաղափարապես ոչինչ։ Բերել եմ այսօր ինձ հետ սպիտակ թուղթ, դիմումի թերթ։ Այն վարչապետին փոխանցելու հրաժարականի դիմում գրելու համար։ Մնաց գրիչի հարցը։ Հրաժարականի դիմումը տալուց եւ վարչապետի պատասխանը լսելուց հետո հնչեցրեցի ընդամենը այդ 1-3 տարանոց բարի։ Բարեցեց Իրավունք TV-ին հյուրընկալվել է Ալիանս Կուսակցության գրասենյակում եւ մեր զրուցակիցն է Ալիանս Կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանը։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան, մեզ հյուրընկալելու համար այս անգամ։ Ես եմ շատ շնորհակալ ձեզ մոտ հյուր լինելու համար։ Պարոն Ուրիխանյան, ցավոք պիտի այսօր սկսենք ամենահա խնդրահարույց հարցից, արդեն 12 ժամ է պաշտպանության նախարարությունից որևէ արձագանք չկա, միշտեր նոր գերիների մասին արդեն տվյալներ կան, տեսանյութեր, թե գերեվարության, թե գնդակահարության ցավոք։ Ուր են մեր պատկան մարմինները եւ արդյոք մենք գերության մեջ չենք, երբ չկան պետական մարմիններ ու անորոշությունը։ Ցավոտ հարց եք տալիս, ցավոտ եւ ցավալի։ Լինելով պետականության խորհրդանիշը հոգու մեջ դաջած մարդ, ես շատ դժվար եմ իմը փորձելու դրան պատասխանել։ Գիտեք, իրավիճակը ինքը արդեն արտացոլումն է դրա մասնավորապես։ Պաշտպանական գերատեսչության գործունեության տապալումների հետևանքների ես ամբողջ ողբերգության, որն ունենք մենք հիմա, եւ մյուս պետական մարմինների իր հերթին։ Վերցրեք այսօր երկրում կոմունալ կենցաղային ծառայություններ իրականացնող կամ ասենք մունիցիպալ ղեկավարում իրականացնող մարմիններից, զորօրինակ ասենք Երևանի կառավարում իրականացնող, վերջացրեք այս պահին ռազմավարական նշանակություն ունեցող եւ ընդ միշտ ռազմավարական ու կարեւորագույն նշանակություն ունեցող մարմիններով։ Դրա համար երբ որ հիմա փողոցներում, հրապարակներում կամ եթերներում հնչում է անիշխանությունը երկրում արտահայտությունը, չգիտեմ ինչ հակա դարձել։ Չգիտեմ ինչ հակադարձել, ինչպես կարող էր այս վիճակը ձևավորվել, ինչպես կարող էինք մենք սրան հասնել։ Ամենակայացած համակարգ, ամենակայացած կառույց, ամենակայացած գերատեսչություն կոչվող զինված ուժերը, պաշտպանության նախարարությունը, բանակը, որի հասցեին քննադատությունն իսկ չէր կարելի թույլ տալ, այսպես մի լռելեն ընդհանուր համաձայնություն կար, չէ՞։ Հիշում եք, երբ մեկ անգամ ակնարկեցի լավագույն տասնյակի նախարարը, որտեղ է դահլիճում, չէ՞, քիչ էր մնում, պատառոտ էին ինձ այդ արտահայտության համար, մինչդեռ պարզ հարց էի տալիս, որտեղ են գումարները, հիշում եք, հա, հայտնի պատմությունը զինծառայողների սոցհիմնադրամ։ Հետո պարզվեց, որ նախարարը լավը չի համապատասխան, չէ, իր տեղում չէ պետք այդ նախարարին փոխել մեկ այլ նախարարով, որի գործունեությունը անշուշտ այո կարճ ժամանակի ընթացքում էլի հարցեր է առաջացնում, թեպետև կրկնում եմ, համակարգը որտեղ է այդ համակարգը, այո, շատ ծանր հարց եք տալիս։ Ես չունենալով առնչություն ոչ իշխանության հետ, Փառք Աստծո, ոչ առավելևս այդ գերատեսչության հետ, գործադիր որևէ մարմնի հետ, կուզեի այդուհանդերձ պատասխանել, որպես ընդդիմադիր ես կուզեի պատասխանել, որ մեր երկիրը տեր է բոլոր քաղաքացիներին, առավելևս զինծառայողներին, մարդկանց, ովքեր հայտնվում են այդ իրավիճակում, գերեվարվում են նախ եւ առաջ բոլոր ջանքերով, պիտի զբաղված լինեին նրանց խնդրով, նրանց հայտնաբերելու խնդրով, ցուցակագրելու, այնուհետև բոլոր հնարավոր ու անհնարին ջանքերը գործադրելով հետ բերելու համար, բայց տեսեք, այո, 12 ժամ անց նոր ասում են, որ այսպիսի բան կա, մոտավորապես ինչ-որ մի իրավիճակ։ Չգիտեմ, ես բառեր եմ փնտրում, որպեսզի հիմա ոչ թե արդարացնեմ, այլ կոռեկտ ձևակերպումներ փորձեմ տալ։ Խնդիր է, խնդիր է, խնդիր է, ձեր հարցին պատասխան է, դու, այո, խնդիր է, խայտառակ խնդիր է, շատ վատ է, քննադատության առարկա, դատապարտելու առարկա։ Պարոն Ուրիխանյան, դուք նախորդ չափած այս բոլոր խնդիրներին լուծում առաջարկեցիք, հա, տրամադրելով A4 մաքուր թուղթ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գրի իր հրաժարականը։ Ըստ ձեզ այդ թուղթը լրացվել է։ Դա իհարկե պատկերավոր դրսևորում էր մի դիրքորոշման, որը կարծում եմ ամենուրեք հասունացած է։ Այն, որ իշխանությունը պարտավոր է կրել հավուր պատշաճի ոչ թե միայն դեկլարատիվ ու խոսքերով, պատասխանատվություն ստեղծված իրավիճակի համար,
Ան արդյունավետ, էլի կոռեկտ արտահայտություններ եմ անում, ան արդյունավետ կառավարման համար, որոնք հատկապես պատերազմական իրադրության ժամանակ բերեցին այս ողբերգությանը, դա ակնհայտ է։ Ինչով պիտի արտահայտվի այդ պատասխանատվությունը, եթե ոչ միայն խոսքերով, նախ եւ առաջ հրաժարականով։ Հա, ես համաձայն եմ, որ ժողովուրդը պիտի որոշի, ով պիտի լինի իշխանություն, հետևեք հնարավորությունը, որպեսզի ժողովուրդը որոշի։ Ով է այդ ժողովուրդը, պան Ուրիխանյան, կառավարությունը ըստ էության չի ձևակերպում, հա, ով է իր համար ժողովուրդ, դրսում կանգնած մարդիկ, ովքեր պահանջում են հրաժարականը, կաթողիկոսները, երկրի նախագահը, նրանք ըստ էության այս իշխանության համար ժողովուրդ չեն։ Կա շատ պարզ ճշմարտություն։ Ես սիրում եմ միշտ նայել իրավիճակին, ոչ թե քաղաքական գործ չի, այլ քաղաքացու, ոչ թե տեսանկյունից, այլ աչքերով։ Եվ այդ դիրքից դիտարկելով իրավիճակը, միշտ հեշտ գտնում ես պատասխանդ ինչ անել, որպեսի քաղաքացու համար քո գործունեությունը լինի արդյունավետ, հետևաբար դու լինես ցանկալի, պահանջված և միգուցե նաև գնահատելի դրա հետևանքով։ Ինչ է պետք քաղաքացուն սեփական երկրում գոհացած և լիարժեք ապրելու համար։ Նախ եւ առաջ անվտանգություն, կայուն անվտանգություն, լիարժեք անվտանգություն, որ մարդը չվախենա իր կյանքի համար, իր ընտանիքի կյանքի համար, իր երեխայի այսօրվա և վաղվա կյանքի համար, պատերազմում զոհվելու չզոհվելու հարց չքննարկի ամեն օր տանը նստած։ Երկրորդ, տնտեսական և սոցիալական կայունություն, մարդիկ պիտի սնվեն, հագնվեն, հանգստանան, ներեցեք, զբաղվեն հասարակական մշակութային կյանքով, կրթվեն, որակավորվեն, աշխատեն, արժանավայել, հատուցվեն և այլն, հա։ Եվ վերջապես կայուն հոգևոր վիճակ, որտեղ մարդը լավ է զգում իրեն, լավ է զգում, լավ, ուրախ է, որ ապրում է այդ երկրում, ուրախ է իր շրջապատով, իր միջավայրով, հայրենակիցներով, ընկերներով, անելիքով, ակնկալիքով։ Հիմա այս երեք հանգամանքը ապահովվել է երկրում հեղափոխություն կոչվածից հետո, երկու ու կես տարիների ընթացքում չի ապահովվել։ Եվ վերջապես ամենակարևորը, պատերազմ, արհավիրք մեզ բոլորիս, երկրին, ժողովրդին, ազգին, ու դրա արդյունքում խայտառակ տապալում։ Խայտառակ տապալում, որի ամենամեծ մեխը սուտն էր, որով կերակրվում էր հանրությունը։ Երբ որ ստում էին համավարակի հետ կապված, երբ որ ստում էին տնտեսական վիճակի հետ կապված, երբ որ ստում էին բարեփոխումների հետ կապված, իրավական կարգավորումների, երկրում համակարգային փոփոխությունների հետ կապված, այդ ամենը ինչ-որ բաներով համեմվում էր, հավելվում էր, հրամցվում էր, և մասամբ մարդիկ ընդունում էին, չունենալով այլ ընտրանք ընդունում էին, հների վերադարձ չուզելով ընդունում էին, բայց երբ որ սուտը արժեցավ հազարավոր մարդկանց, երեխաների, պատանիների, կյանք դեռ չտեսած, ինչպես ասում են, և կյանքի համը չզգացած մարդկանց կյանք, ինչպես նաև մի քանի հազար կիսատ վերադարձած, կներեք ես արտահայտության համար, ես դժվարանում եմ բառեր գտնել, մասամբ պատերազմից վերադարձած, երկու ձեռք չունեցող, երկու ձեռք, երկու ոտք չունեցող, մի ոտք կամ մի ձեռք ունեցող, դուք հասկանում եք սա ինչ է նշանակում, վերադարձած մարդկանց կյանք անունը դնել շիչ գոյություն, գոյատևում, հա, այս բաները արժեցան այդ ստերը, արժեքը դա էր, սա արդեն վերջն է։ Եվ այդտեղ կներեք քննարկել հրաժարական տալ չտալու մասին նրանց, ովքեր դրա պատասխանատուն են, քննարկման հարց չի։ Եթե իշխանությունը հույս ունի, որ դեռ կա ժողովրդի որոշակի հատված, որը ինչ-ինչ հանգամանքների բերմամբ նրանց պաշտպանում է, խնդրեմ թող ստուգի դա, թող տա հրաժարական գնա, լինելու են, չէ, ընտրություններ։ Այս վիճակով, այն վիճակով, այս թե այն իշխանության պարագայում լինելու են ընտրություններ, մարդիկ կարծում եմ կընտրեն կամ չեն ընտրի, էլի որ ուզում են կամ չեն ուզում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ հիմա պահանջում են իր հրաժարական, այլ ոչ արտահերտ ընտրություններ, որովհետև քաղաքական ուժերը վստահ չեն, որ շեմը կհաղթահարեն և կհայտնվեն ազգային ժողովում։ Յուրաքանչյուր քաղաքական ուժով ունի այս կամ այն դիրքորոշումը, ինքը պիտի մեկնաբանի։ Իմ անձնական տեսակետը, որը մենք հիմա շատ բուռ ընթիմում քննարկում ենք, հետևյալն է։ Ընտրությունները պիտի լինեն ազատ, արդար, թափանցիկ,
չկա այստեղ այլ կարծիք, դա աքսիոմատիկ ճշմարտություն է բոլոր ժամանակների համար, առավել ևս հիմա։ Եվ ինչպես են դրանք երաշխավորվելու։ Ունակ է այս իշխանությունը, մնալով, վարչապետը պաշտոնակատար լինելով, դա իրականացնել։ Իրավունք ունեմ ես կասկածել, թե ոչ։ Դե իրենք մի անգամ արդար ընտրություններ, ասում են, արել ենք, էլի կարող ենք։ Նորից թվարկեմ։ Համավարակի մեծ ստի, տնտեսական և այլ բարեփոխումների մեծ ստի, իրավական կարգավորումների ու դրա հետ կապված մեծ ստի, համակարգային փոփոխությունների ու դրա հետ կապված մեծ ստի, պատերազմի ու դրա հետ կապված գլոբալ ստի հետևանքով ես իրավունք ունեմ, իմ գործընկերները, մտերիմները, շրջապատը, հասարակությունը, որը մեզ լսում է կամ որի կարծիքը մենք եւս վերցնում ենք, իրավունք ունենք կասկածելու թե ոչ։ Դա հազար անգամ սուտ մատուցածների որևէ ասելիք, այնուհետև լուրջ ընդունելու տրամաբանությունը որն է։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմությանը, այստեղ ես շատ խոցելի եմ, եւ մենք էլ որպես կուսակցություն շատ խոցելի ենք, որովհետեւ եթե ես հիմա քննադատեմ ընդդիմությանը, դա կստացվի, որ իշխանության ջրաղացին ջուր եմ լցնում, որևէ ցանկություն չունեմ ոչ միայն դա անելու, այլև նույնիսկ դրա տպավորությունը ստեղծելու։ Հետևաբար կաշկանդված եմ, ձեռքերս կապված են ընդդիմության հասցեին, կամ ավելի շուտ շուրթերս փակ են ընդդիմության հասցեին որևէ վատ բան ասելու տեսակետից, բայց որ հասարակության բացարձակ մեծամասնությունը, ինչպես և մարդիկ արտահայտվում են, չի ցանկանում հնի վերադարձ, և նույն ժամանակ չի ցանկանում այս իշխանության շարունակությունը որևէ կերպ, դա ակնհայտ է, չէ՞։ Պարոն Ուրիխանյան, որն է տարբերությունը, հա, ձեր քաղաքական ուժի և հայրենիքի փրկության շարժման կարծիքների միջև, որ դուք այն ամենայնիվ չեք միանում այդ շարժմանը։ Դուք շարունակում եք հիմա ինձ հարվածել, հաշվի առնելով, որ ձեռքերս կապված են ճակերտների մեջ, որովհետև ես չեմ կարող ընդդիմության հասցեին որևէ վատ բան ասել։ Ընդդիմության պահանջը իշխանության հրաժարականի և փոփոխության հետ կապված, արդարացված է, պահանջված է, ունի հասարակական օբյեկտիվ աջակցություն, նույնիսկ այն մարդկանց կողմից, ովքեր փողոց դուրս չեն գալիս։ Ասենք, եթե հանրավակների կամ երթերի մասնակցում են որոշակի թվով մարդիկ, հազարավոր մարդիկ, դա չի նշանակում, որ էլի հազարներ կամ տասնյակ հազարներ կամ միլիոններ չեն կիսում այդ կարծիքը։ Հայ մարտավարությունը, անձինք, ովքեր դա առաջ են տանում, ամենակարևորը ըստ իս նաև հետագայի հետ կապված հարցերը, սրանք խնդիրներ են։ Պարոն Ուրիխանյան, այսինքն ձեր խնդիրը վարչապետի թեկնածուի հետ է հայրենիքի փրկության շարժման ներկայացրած։ Նորից կրկնեմ, այն որ ընդդիմության հրճակած հիմնական բանաձևը, այսինքն ասելիքը, իշխանության հրաժարական պատասխանատվություն կրել, հրաժարական տալ և ստեղծել հնարավորություն, որպեսզի ձևավորվի նոր իշխանություն, արդարացված է, դա միանշանակ է, արդեն բազմաթիվ հիմնավորումներով հանդերձ, որոնք նաև հնչեցին մեր ձեզ հետ զրույցի ընթացքում, բայց լավն է իշխանությունը, թե վատն է, լավն են հավակնորդները, թե վատն են, որոնք հատկապես ունեցել են հնարավորություն պաշտոնավորելու, այդ թվում բարձրագույն դիրքերում, նրանց ասելիքը հիմնավորված է, թե ոչ, որքանով է հիմնավորված և ինչով, կամ մեկ հիմնական չափորոշիչ, մեկ լակմուս, մեկ հիմնական ձև դա պարզելու մարդկանց կյանքի որակ։ Նախ և առաջի արկե գործող իշխանությունների համար, և երկրորդ հերթին նրանց համար, ովքեր արդեն եղել են իշխանություն։ Հավակնորդների համար էլ դրա իրատեսականություն, այսինքն մարդկանց կյանքի որակի փոփոխության, խնդիրների լուծման իրատեսականություն։ Հիմա այստեղ ինձ մոտ որպես Հայաստանում ապրելու և Հայաստանում մահանալու ցանկություն ունեցող մարդու, ընտանիք, ընկերներ, շրջապատ, կուսակցական և համախոհների թիմ, համակիրներ առավելևս ունեցող մարդ, այսինքն որը նաև քաղաքական քննարկումների մեջ է անընդհատ
իր եւ աշխատանքային եւ մերձավոր շրջապատում շատ կարեւոր է հետեւյալ հարցերի պատասխանները, երեք հիմնական հարցի պատասխանը։ Հենց այս րոպեին ինչպես է ապահովվելու մեր անվտանգությունը։ Մեր անվտանգությունը ասածը դա այլևս ինչ որ մոտավորապես եւ ոչ ամբողջական ընկալելի ենթագիտակցական ձևակերպում չէ, դա շատ կոնկրետ արտահայտվում է այս պահի դրությամբ մեր երեխաների նկատմամբ սպառնալ կյանքի սպառնալիքով, որոնք զորակոչվում են, զորակոչված են, որոնք ծառայում են կամ առաջնագծում են կամ գնալու են։ Դա վերաբերում է ոչ միայն երեխաների կամ երիտասարդներին, պատանիներին, բոլոր նրանց, ովքեր զենքը վերցնում են ձեռքերը կամ ինչ որ կերպ փորձում են պաշտպանել հայրենիքը պատերազմական գործողությունների ժամանակ, ովքեր ապրում են այդ տարածքներում, մարդիկ, ովքեր չգիտեն այս պահի դրությամբ իրենց կները բնակավայրը վերջապես Հայաստանի տարածքում է մնում, թե Ադրբեջանի մոտ է հայտնվելու, մարդիկ, ովքեր չեն հասկանում, նրանք հիմա սահմանամերձ են դարձել։ Երկրորդ, սարսափելի ճեղքվածքը, ֆինանսական ճեղքվածքը, որը առաջացել է պատերազմի վրա չնախատեսված ծախսերի հետևանքով։ Այս 2.5 տարվա ընթացքում ավելացված 1.4 միլիարդի հասնող ավելացած արտաքին պարտքով, որը ընդհանուր առմամբ 7 միլիարդի շուրջ է հիմա, սարսափելի ծանր աղետալի մակարդակի ճգնաժամով, որը եւ համավարակի եւ հետո պատերազմի հետևանքով ձևավորվեց տնտեսական ու հետեւաբար սոցիալական հարթության մեջ, դա եւ 100 հազարից ավելի արտագնա աշխատանքի չգնացած մարդիկ են դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Նրանք իրենց չեն կարողացել պահել, ընտանիքներին գումար ուղարկել, վերջումել ակումուլացված միջոցներով վերադառնալ Հայաստան։ Դա եւ 7+7.5-14%-ից ավել տնտեսական աճ անցած տարի ապահոված ավտոմեքենաների ներկրողներն են եւ վերավաճառողներն են, որոնք ոչ միայն այլևս այդ ցուցանիշը չեն ապահովելու, այլև մնալու են այդ բերրի, մետաղե ջարդոնի եւ վարկերի ու պարտկերի տեսքով ծանրության տակ, պետության համար դրա հետևանքներով հանդերձ։ Դա եւ մոտավոր հաշվարկով 16,000-ից ավել տուրիզմի եւ տուրիզմին առնչվող ոլորտների ձեռնարկությունների փակումն է, անվերադարձ փակումն է արդեն։ Դուք կարող եք նկատել, որ այսօր Հանրապետությունում ավանդական նույնիսկ օբյեկտներ են փակվել, ուղղակի փակվել, հյուրանոցներ են, հայտնի բոլորիդ հայտնի անունները չթվարկեմ, հյուրանոցներ քաղաքի կենտրոնում ուղղակի փակվել են, կողպվել են դռները, ռեստորաններ, կներեք սպասարկման ոլորտի օբյեկտներ եւ այլն, հետեւաբար շրջանառություն չկա, հետեւաբար հարկեր չեն լինելու, աշխատատեղեր չեն լինելու, աշխատավարձեր, եկամուտներ չեն լինելու։ Հիմա հարց, ինչպես են լուծվելու այս հարցերը։ Այդ ինչպեսի լուծման տարբերակը այսպես է առաջարկում, հա, Նիկոլ Փաշինյանն ասում է՝ տվեք մեզ 6 ամիս խնդիրներ լուծենք, Վազգեն Մանուկյանն ասում է՝ տվեք 1 տարի ժամանակալու կառավարություն ձևավորենք, տեսնենք ոնց ենք լուծելու այս խնդիրները, եւ մնում է երրորդ տարբերակ Էդմոն Մարուկյանը որպես վարչապետի տեխնազու, որն է ձեր լուծման տարբերակը։ 2.5 տարի խնդիրները չլուծած, պատերազմի ու աղետի բերած իշխանությունը եւս կես տարի խնդիրները լուծելու, այս աղետով հանդերձ խնդիրները լուծելու համար ուրեմն խնդրանք կամ առաջարկ հասարակությանը անելու իրավունք չունի։ Բարոյական իրավունք չունի, չի ստացվում, չի բռնում իրար հետ, չի կպնում։ Սա մեկ, երկրորդ, ընդդիմությունը ինչպես այդ, որ ասում եք Վազգեն Մանուկյան, դա նշանակում է պաշտպանության նախարարը լինելու է Վազգեն Մանուկյանը, առողջապահության նախարարը Վազգեն Մանուկյանը, անվտանգության պետը Վազգեն Մանուկյանը, կրթության, գիտության եւ մնացած այդ բաների նախարարը Վազգեն Մանուկյանը եւ այլն, հա։ 16 ուսուցիչը, եթե միասնական տեխնատուն առաջադրել, այդ 16-ից էլ կգտնեն լավագույն կադրերի նստերիցան։ Երբ հարցերը պատահական չեմ տալի, որպես քաղաքացի ես կցանկանայի դա տեսնել, կցանկանայի տեսնել այլընտրանքային կաբինետ, կցանկանայի տեսնել կոնկրետ անելիքներ ծրագրերով։ Երբ երեք հարցազրույցներից մեկի ժամանակ լրագրողն ասաց, որ ես նույն հարցը տվեցի նրա հարցին, թե ինչ խնդիր ենք տեսնում ընդհանրապես այդ առաջարկի մեջ, ասած դե ընդդիմության տեխնացուն առաջարկում է բոլոր առողջ ուժերը հավաքել եւ խնդիրները լուծել։ Հիմա բոլոր առողջ ուժերով որ հավաքվենք կամ հավաքվեն, մեզ չդասենք առողջ ուժերի մեջ, որովհետեւ կարող ենք, չեն համարում այդպես, այդ 2 միլիարդ ճեղքվածքը ոնց ենք ապահովելու։ Կոնկրետ եմ ասում, հենց
օրեր առաջ մտան եւս մի գյուղ վերցրեցին։ Խաղաղապահներն էլ պատահական թե չգիտեմ ինչպես այնտեղ չէին։ Ինչպես է լուծվելու առողջ ուժերով այդ հարցը։ Բանակցություններ հիմա վարվելու են թե չէ, ինչպես է լուծվելու այդ հարցը։ Որն է մեր ասելիքը, հիմա դրանք անդրադառնամ ձեր թույլտվությամբ, բայց այո, քաղաքական դաշտում այսօր ամենայն դեպս արդիականության եւ տեսանելիության մակարդակի վրա հասարակությունն ունի հներ, գործողներ եւ եթե խորհրդարանում ներկայացվածներով վերցնենք, ապա Լուսավոր Հայաստան ու առայժմ մեկ առաջիկայում մի քանի պատգամավորներով ներկայացված ալիանս կուսակցությունը։ Եթե խորհրդարանից դուրս դե կարծես թե այո, բոլորը միավորված են մեկ ընդդիմադիր դիրույթում։ Եթե կան էլ ինչ որ ուժեր, ապա դրանք ամենից մեծ դերակատարում չունեն։ Այո, ունենք այն ինչ որ ունենք։ 4-րդ ճանապարհ կա, պարոն Ռիխանյան։ Այս պահին ունենք ժողովրդին ներկայացվող 3 վարչապետի թեկնածու՝ Գործողը, Վազգեն Մանուկյան եւ Էդմոն Մարուկյան։ Մենք մեր զրուցում նշեցինք, որ հասարակության բացարձակ մեծ ամասնությունը չի ընդունում այդ ճանապարհներից եւ որևէ մեկը։ Բացառությամբ մեկ բանի իշխանությունը պիտի հրաժարական տա։ Դա կնհայտ է։ Եվ պարզ է, որ կա պահանջ նոր հայտի, նոր առաջարկի ու շատ կոնկրետ ձևակերպած առաջարկի։ Նա կամ նրանք, ովքեր կպատասխանեն, ինչպիսի կաբինետ է սպասվում հաջորդիվ հարցին, ինչպես են կոնկրետ լուծվելու ֆինանսական, տնտեսական, սոցիալական ճգնաժամի հարցը, ինչու հենց այս պահին անվտանգության, կայուն անվտանգության խնդիրը, նրանք էլ կարժանանան ժողովրդի բացարձակ մեծամասնության հավանությանը։ Սա նշանակում է, որ այդ առաջարկը հնչելու է ալյանս կուսակցության արտահերթ համագումարում, որը նախատեսում ենք ամենևին էլ չենք հավակնում եւ ներեցեք ավելնորդ անհամեստություն չդրսևորվի, չհնչի, չենք հավակնում բացարձակ ճշմարտություններ ներկայացնելուն, բայց ինչ որ տեսակետ կհնչի։ Վարչապետի թեկնածու ներկայացնելու է։ Ինչ որ տեսակետ կհնչի։ Վարչապետի թեկնածուն պետք է ներկայացնի ժողովրդի առնվազն բացարձակ մեծամասնության հոգու մեջ վառված հույսը, գիտակցության մեջ ձևավորված պահանջարկն ու առաջարկը, հետևաբար այլ բնական process է, գիտեք, այ արհեստականությունը այդ հարցերում շատ ժամանակ բերում է այնպիսի խնդիրների, որոնք նաև աղետալի մակարդակի են հասնում։ Մենք ունենք առաջարկ, որը 3 ներկայացվեց հանրությանը։ Առաջարկներից մեկը իհարկե իշխանության փոփոխության, կառավարության հրաժարականի համատեքստում բնականաբար նոր թիմի հայտ ներկայացնող նոր թիմի կարող, ունակ, հմտություններով, գիտելիքով, փորձառությամբ օշտված իր գործունեության մեջ օգտակար գործողության գործակից ցուցադրած հանրային շահ գիտակցող, սիրում եմ ես արտահայտությունը, փողոցում թուղթ չքցելու մակարդակից հայրենասիրություն դրսևորող մարդկանցից բաղկացած թիմ, եւ այս պայի դրությամբ ամենաառաջինը կոնկրետ արտաքին քաղաքական միավեկտոր ուղղվածություն եւ առաջարկ ձևավորել գնալ, այսպիսին այնպիսի իշխանության ձևավորում, որը կտանի, կգնա երկիրը նոր ձևաչափի միութենական, միջպետական միավորման ձևավորման ճանապարհով, կտանի բանակցային գործընթաց այդ ուղղությամբ, կհանդիսանա նախաձեռնող առաջատար եւ առաջամարտիկ, առնվազն մասնակից արդեն առաջարկված ձևաչափերի մակարդակով։ Իհարկե խոսքը գնում է մեր ինչպես կյանքը ցույց տվեց եւ ինչպես ձեր խոնար ծառան ու ընդհանրապես մի քանի քաղաքական գործիչներ երկրում շատ երկար տարիներ էին ասում, տասնամյակներ էին ասում, կրկնեմ նորից, ինչպես կյանքը ցույց տվեց, ընդհանրապես մեկ ռազմավարական, իրական ռազմավարական գործընկերոջ հետ, բնականաբար Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաև ԵԱՏՄ եւ ՀԱՊԿ ձևաչափի մյուս պետությունների հետ։ Պարոն Ռիխանյան, մեր խնդիրները, ես ներողություն եմ խնդրում, հիմա կավարտեմ մեր խնդիրների լուծումը, կարճաժամկետ հեռանկարում։ Կարելի է ձևակերպել, այո, առողջ ուժերով հավաքվենք, մի բան անենք։ Կգան մարդիկ, ով ուզում է լինի Նիկոլը, չլինի, խնդիրը կլուծվի, դավաճանը պիտի չլինի, չգիտեմ, ես մյուս բանի, այլն շատ բաների հետ կարելի համաձայնել, շատ բաների հետ համաձայնում ենք իհարկե, բայց տեսանելիությունը այն առաջին պահանջված բանն է, որ մարդիկ այսօր ուզում են։ Լավ, ինչպես։ Մեր առաջարկը հետևյալն է։
մեզ անհրաժեշտ է անմիջապես ինտեգրվել մեծ մեծ տնտեսության մեջ, շատ կոնկրետ ու շատ ռեալ, մեր շահի դիտարկմամբ ընդհանուր, տվյալ դեպքում Ռուսաստանի թույլ տվեք ասել, շահի մեջ հակառակ պարագայում ոչ ոք հենց այնպես ոչ մի բան չի անելու, ինչքան ուզում է բարեկամ լինի, անվտանգության խնդիրը լուծել շատ արագ, րոպե առաջ, հենց այս պահին մեր շահը դիտարկելով Ռուսաստանի ազգային ու պետական ռազմավարական շահերի մեջ, հակառակ դեպքում կրկնում եմ, հենց այնպես ոչ ոք ոչինչ չի անելու, կամ գրեթե չի անելու, և վերջապես փորձել եղած հնարավորություն, ոչ թե փորձել, այլ իրականացնել դա, եղած հնարավորություններով կարճ ժամանակ անց ինքնուրույն ոտքի կանգնել. Մեծ տնտեսություն, մեծ փող, մեծ զենք, մեծ ուժ, մեծ մարդկային ռեսուրս, մեծ տարածք, սա մեզ կարող է տալ նոր ձևաչափի միջպետական միութենական միավորումը։ Պարոն Ղխանյան, սա հնարավոր համարում եք այն ֆոնին, երբ հակառուսական տրամադրություններ են, հա, կամաց-կամաց փորձում հրահրել, վարչապետի խոսնակն ասում է, խաղապահները պետք է մեկնաբանություն տան, թե ինչ է կատարվում սահմաններում, մյուս կողմից Ստեփանակերտում են փորձում ռուսական բազայի դեմ ինչ-որ ակցիաներ անել։ Դե հիմա գիտեք, հրահրում են, չեն հրահրում, դե եթե պիտի ժողովուրդը հիմա հրահրվելով շարժվի, առաջնորդվի, էլի ունենալու ենք, են ինչ-որ ունենալու ենք, ես կարծում եմ նման բաները այլևս էական նշանակություն չունեն։ Այդ հրահրողների Ռուսաստանի Դաշնության ղեկավարին չդիմավորողների, ընդունողների նստավայրի առջև ակցիաներ կազմակերպողների, ռազմավարական նշանակություն ունեցող դուստր ձեռնարկության նկատմամբ քրեական գործ չհիմնավորված կամ համենայն դեպս ավարտին չհասցված անհետևան քրեական գործոր հարուցողների, հապ գլխավոր քարտուղար, կարևոր չէ մարդը ով էր, ինչ ազգանուն ուներ, ինչ ազգություն էր, կարևոր չէ, հապ գլխավոր քարտուղարին էլի փաստորեն անհիմն մեղադրող, ձերբակալող, հետ կանչողին, հապ գլխատողին, գլխատողներին, այդ ձեր ասած տրամադրություններ հրահրողներին տարիների ընթացքում, Եվրոպայի հետ խորը և համապարփակ համագործակցության համաձայնագիր ստորագրողներին պետք է հարց տալ, պատրաստ են արդյոք պատասխան տալ հիմա մի քանի հազար, ինչպես ժողովուրդը շատ ճիշտ ձևակերպում է, ընտանիքներին, օջախներին, որոնց լուսը մարեց, մի քանի հազար երիտասարդների, պատանիների, որոնք նույնիսկ չեն կարողանալու ամուսնանալ, թող Աստված ինձ ների այս արտահայտությունների համար, սնվելու, հագնվելու տարական կենցաղավարության խնդիր են ունենալու, էլ չեմ ասում լիարժեք ինտեգրման մասին, հասարակական կյանք, աշխատանքային գործընթաց, չգիտեմ, եւ այլն, եւ այլ, հեռանկարներ, դա պատասխանն ո՞վ է տալու։ Այդ հրահրողները պատրաստ են հիմա նայել այդ մարդկանց աչքերին, պատրաստ են ամեն օր գնալ այդ շիրիմներին ծաղիկ դնել կամ մոմ վառել, ամսի 19-ին պատրաստվում են գնալ Եռաբլուր, հենց Նիկոլ Փաշինյանը ասաց, որ երրորդ սուք է լինելու և պատրաստվում են գնալ և իրականության հետ փաստորեն արել են հուսալ, որ համենայն դեպս հիմա գոնե իշխանությունը, իդեմս նախև առաջ վարչապետի երկրորդ հերթին այդ հակառուսական, նախկինում ամենայն դեպս հակառուսական կառավարության ու խորհրդարանի զգալի մասի զուսպ է պահելու իրան և սխալներ թույլ չի տալու։ Այդ սխալների, այդ սխալներն էին, ներեցեք, գինը խեղված ճակատագրերի և մարած ճակատագրերի։ Փաստորեն այսօրվա խնդիրների լուծման բանալին տեսնում եք ոչ հրապարակում, ոչ կառավարությունում, այլ Կրեմլում։ Հրապարակում, որի արդյունքում կձևավորվի կառավարություն և այնպիսի կառավարություն, այնպիսի իշխանություն, որը Կրեմլի հետ փող վստահության, սեփական շահերի առաջադրման, բայց դրանց փոխհաշվարկի հիման վրա կգնա միութենական ձևաչափի գոյացման ճանապարհով։ Այո, ես ունեմ այդպիսի կարծիք։ Պարոն Ղխանյան, իշխանությունը ևս բանակցություններ է առաջարկում քաղաքական ուժերի հետ, Նիկոլ Փաշինյանը հենց ամբիոնից հնչեցրեց նաև Ալյանսի անունը, որ որպես խորհրդանում ներգրաված է, քաղաքական ուժ պատրաստ է այդ բանակցությունների գնալու, է Արարատ Միրզոյանի հետ հանդիպման, ինչպես մի քանի քաղաքական ուժ գնացին Լևոն Շիրինյան, Գուրգեն Արսենյան և այլք։ Հիմա կամ դուք ձեր հարցով եք հակասում
կամ ցույց եք տալիս իշխանության հակասությունը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը պատրաստ է բանակցել, բայց բանակցում է Արարատ Միրզոյանը, ոչ Արարատ Միրզոյանը այդ բանակցումները։ Դե ըստ էության ոչ նպատակահարմարություն կա, ոչ էլ անհրաժեշտություն։ Մենք մի տանիքի տակ աշխատում ենք, որ բան պետք լինի բանակցելու, տեղում ոտքի վրա էլ կբանակցենք։ Ինչ վերաբերում է առհասարակ դիալոգին երկխոսությանը, դե մենք հայտնի ենք մեր բարի դիմապատկերով եւ բոլորին լսելու ունակությամբ, բայց իշխանության այդ բանակցությունները կարող են սկսել մեկ կետից։ Երբեք դուք հեռանում ոչ թե հեռանալու եք, թե ոչ, այլ երբ եք հեռանում, եւ եթե հիշում եք որպես արձագանք, այո, հրաժարականի դիմումը տալուց եւ վարչապետի պատասխանը լսելուց հետո հնչեցրեցի ընդամենը այդ 1-3 տառանոց բառը, երբ, եթե իշխանությունը պատրաստ է քննարկումը սկսել դրանից, իհարկե իշխանության հետ էլ կարելի է դա քննարկել, առավել ևս ընդդիմության այդ ճանապարհները քննարկել, բայց չէ որ ամենաառաջնային, ամենակարևոր քննարկումը պիտի լինի հասարակության հետ։ Հիմա մենք որպես կուսակցություն դրա համար էլ հենց հրավիրել ենք այ հենց մոտ օրերս ամսի 26-ին արտերտ համագումար, որպեսզի նախ դա քննարկենք մեր թիմի կառույցների ու մշտապես գործող ղեկավար մարմնի շրջանակներում, ու դրանից հետո շատ արագ դուրս գանք հրապարակ։ Մարզեր, գյուղեր, քաղաքներ, համայնքներ, այնուհետև հրապարակ, եւ հարցը դնենք հասարակության քննարկման համար, այսինքն ասած մեզ համար առաջնային երկխոսությունը հասարակության հետ է, ժողովրդի հետ է։ Պարոն Խանյան, արդեն իսկ հրապարակում մարտիկ կան։ Սա նշանակում է, որ ամսի 26-ից հետո գուցե դուք էլ հայտնվեք այնտեղ, թե ինչպես է լինելու, հա, որովհետև նույն այդ երբի պատասխանը վարչապետը չունի, իսկ այն ինչ կատարվում է այսօր փողոցում, որևէ արդյունք չի տալիս համենայն դեպս առ այսօր։ Նախ վարչապետին պետք է դրդել, որպեսզի երբը ձևակերպվի։ Թե պետիև ես ունեմ ինչ որ միգուցե ենթագիտակցական, միգուցե քաղաքական գործընթացների ամենահավանական վարիացիաները հաշվի առնելով ուղղակի հաշվարկ, որ դա այդուհանդերձ տեղի ունենալու է։ Կառավարության հրաժարականը ոչ միայն սարերի հետևում չէ, այլ շատ մոտ ապագայի իրողություն է լինելու։ Դրանից բխող այլ գործընթացներով, թե դրանք որոնք են, չգիտեմ, կձևավորվի արդյոք գործող խորհրդարանի ձեռամբ նոր իշխանություն, նոր գործադիր, նոր կառավարություն, թե կլինեն արտերտ ընտրություններ, այ ըստ էության ես ինչպես հասկանում եմ, սա է խնդրու առարկան, բանավեճի առարկան, իշխանություն ընդդիմություն տիրույթում եւ այլն։ Ինչ վերաբերում է հրապարակի, այս պահի հրապարակի հետ միանալու, դե չէ որ ես կիսում եմ եւ արտահայտում եմ այն կարծիքը, որն արտահայտում են այդ հազարավոր մարդիկ հրապարակում հավաքված։ Հազարավոր մարդիկ ասում են, մեզ կերակրեցիք ստով, ընդ որում նորից եմ սկսում, ստով 18 թվին, ստով 19 թվին, ստով 20 թվին եւ ստով պատերազմի ժամանակ։ Դրա հետևանքում ունենք ողբերգություն, ունենք խայտառակ տապալում, ունենք տարածքային կորուստ, մարդկային կյանքերի կորուստ եւ սարսափելի ճգնաժամ ու մեծ սով, ինչպես ասում եմ ապագայում։ Այլ բարոյալքվածության մասին չեմ ասում, էլի հոգեոր եւ հոգեկան վիճակի մասին էլ չեմ ասում։ Այդ բոլոր մտքերը շատ պարզ են, ճշմարիտ են, իրավունք ունեն գոյություն ունենալու, մենք դա կիսում ենք, մենք ինքներս դա ասում ենք, այսինքն այստեղ որևէ խնդիր եւ տարաձայնություն չկա։ Գնալ կանգնել այդ հրապարակում, որպեսզի արտահայտել այդ կարծիքը հենց տարածքայինորեն տվյալ պահին, տվյալ հանրահավաքի հատվածից, դե կներեք շատ ուղիղ պիտի ասեմ, ես սուտը բջիջների մակարդակով չտանող անձնավորություն եմ, այդտեղ մարդիկ կան, որոնք ինձ համար անընդունելի են։ Մարդիկ կան, որոնք հասարակության համար են անընդունելի, բայց մարդիկ կան, որոնք հասարակության համար կարող են անընդունելի լինել, մարդկային կերպարի մեջ, ոչ որպես քաղաքական գործիչ, դեռ լինեն, ասենք, երկխոսության համար պիտանի, այնտեղ մարդիկ կան, որոնք ինձ համար անընդունելի են։ Անընդունելի են նախ եւ առաջ իրենց քաղաքական եւ առհասարակ գործունեության ուղեցիրով, նպատակներով, ծրագրերով կամ ծրագրերի բացակայությամբ, ապրած կյանքով, կենսագրությամբ թողած հետքով։ Դե ստիպեք ինձ, որպեսզի ես համագործակցեմ այն մարդկանց հետ, ում հետ չեմ կիսում գաղափարապես ոչինչ, ինչպես անեմ դա։ Այսպեսի խնդիր, տեսեք ես ինչքան պարզ ներքին խոհանոցային ըստեղության խոսակության մակարդակի եմ ասում, որպեսզի ձեր միջոցով անկեղծ լինեմ ձեր հեռուստադիտողների հետ։ Պարոն Ուղիխանյան, վերադարձնեմ ձեր հարցը ձեզ, երբ ի վերջո, երբ պետք է տեղի ունենան արտահերտ ընտրություններ, և
երբ պետք է ներկայացվի վարչապետի տեխնատու կառավարություն եւ այլն, հա, ինչքան պետք է դեռ սպասենք։ Դուք տեսաք, որ վերջին քարոռիայի հարց ու պատասխանի ժամանակ ընդդիմությունը ազգային ժողովում ներկայացված էր Լուսավոր Հայաստանի падգամավորներով եւ ինձանով։ Ամենայն դեպս մենք էինք հարցադրումներն անում իշխանությանը, իսկ երբ հարցը տվեց 1 հոգի ընդամենը, թղթով հանդերձ։ Ամենայն դեպս հիմա թուղթը կա։ Սա ասում եմ կես կատա կես լուրջ փոխաբերական, բայց նաեւ բուն իմաստով մնաց գրիչի հարցը։ Այսինքն շատ անելիք չկա այդ ճանապարհին։ Եվ հաջորդ հանդիպումների ժամանակ կամ նստաշրջանի ավարտը հաշվի առնելով ազգային ժողովի առանց կառավարության գործունեության ընթացքում նիստերի քննարկումների ես իհարկե այդ հարցերը լի բարձրացնելու եմ, բայց դա պիտի ուղղված լինի հասարակության կողմից իշխանությանը։ Ցավոք սրտի չի արտահայտվում, իմ կարծիքն է դա, շատ զգուշ եմ ասում ես բառերը, որպեսի հանգարց ու հանգարց չխանգարեմ որևէ մեկին կամ չվիրավորեմ եւ առաջին հերթին ընդդիմությանը, մեր գործընկերներին թույլ տվեք, գաղափարական գործընկերներին նկատի ունեմ, ցավոք սրտի հասարակության բացարձակ մեծամասնությունը չէ, որ արտահայտում է ունենալով հանդերձ, վստահ եմ, որ ունի դիրքորոշում հասարակ, վստահ եմ, որ իշխանությունից դժգոհ է, վստահ եմ, որ պահանջում է, ակնկալում է հրաժարական, բայց չի արտահայտում այդ դիրքորոշումը։ Զոր օրինակ, ինչպես 18 թվականին, դա չի դրսևորվում միաժամանակ ամենտեղ 100 հազարավոր մարդկանցով բոլոր քաղաքներում, բոլոր մակարդակներով, թեպետ խոսում են շատերը, խոսում են մտավորականները, խոսում են եկեղեցականները, խոսում են կրթության ոլորտի, մյուս մշակույթի, սպորտի, ուղղակի քաղաքական կամ քաղաքացիական ակտիվություն դրսևորող մարդիկ, խոսում են, բայց գործողություններ իշխանության առջև կանգնել ու ասել երբ, հենց հիմա այսա, ցավոք սրտի բավարար չափի չէ։ Պարոն Խանյան, ասում եք բավարար չափի չեն, բայց անուններ էլ չեք տալիս, հա, ձեր առաջարկը անունների տեսքով, ովքեր են, ովքեր պետք է գան, ովքեր պետք է լինեն, ձեր թիմակիցները առաջարկում են հենց ձեր վարչապետի թեկնածությունը, հա, նույն ձեր տեսանյութի մեկնաբանություններում եւ այլն, պատրաստվում եք առաջադրվել կամ անուններ ի վերջո տալու եք թե ոչ։ Մենք չունենք այդպիսի քննարկում։ Կներեք, ես համեստ եմ իմ ամբիցիաներում եւ ձգտումներում ու ադեկվատ եմ գնահատում իրականությունը։ Ադեկվատ եմ գնահատում կարողությունները, թե իմ թիմակիցների։ Եվ եթե մենք որևէ բանով կարող ենք պիտանի լինել երկրում վիճակի արագ փոփոխության, արագ անվտանգության առումով կայունության, արագ տնտեսական, սոցիալական առումով մեջ կուղղելու, ոտքի կաննելու, բարոյական, հոգևոր շատ կարևոր է կայունության ձևավորման համարապնդման առումով 3 ասպեկտ, 3 կետ կրկնում եմ, որոնք ինձ համար գոնե շատ կարևոր են, ապա մենք բոլոր մեր հնարավորությունները դնելու ենք, մեր գրպանից ծախսվելով, մեր հոգուց ճչալով, մեր ֆիզիկապես աշխատանքով, հնարավորինս օգտակար գործողության գործակից ներդրելով։ Հիմա նախ վարչապետի թեկնածու առաջադրող չառաջադրողը խորհրդարանական մեծամասնություն է, ցանկություն կարելի է դրսևորել, հիմա ընդդիմությունը փողոցում 1 խորհրդարանական ուժի, հա, եթե չեմ սխալվում, մասնակցությամբ հայտարարել է, որ ցանկանում է այսպիսի վարչապետի թեկնածու, բայց առաջադրել չառաջադրելը տեղի ունենում խորհրդարանում մեծամասնության կողմից, падգամավորների թվի մեծամասնության, և այդ պահանջը պիտի ձևավորվի ամբողջ հասարակության մեջ։ Հիմա ամբողջ հասարակության մեջ կա ձևավորված կամ գոնե բացարձակ մեծամասնության մոտ կա համոզմունք, որ ահա այս մարդը պիտի լինի վարչապետ, և շատ կարևոր է, կրկնում եմ նորից, ահա այս թիմը պիտի լինի հաջորդ կաբինետը։ Դե այս ըստեյության ժողովրդի կարծիքը այստեղ էական էլ չէ, որովհետև միևնույնն է, այսօր ազգային ժողովում մեծամասնությունը կա, որը չի ընտրելու Վազգեն Մանուկյանին, ոչ էլ Էդմոն Մարուկյանին։ Այս դեպքում ինչու է այս աղմուկը մեկ բաժակ ջրում, հա։ Դուք ինձ տալիս եք հարցեր, որոնք պիտի տակ ոչինչ, չեմ ասում էլի չվատաբանելու համար, բայց ոչինչ։ Հիմա պարզ բան, շատ պարզ բան, բացարձակ պահանջարկ եթե ձևավորվեց, որևէ մեկը չի կարող դրան դիմագրավել։ Եթե ամբողջ ժողովուրդը ցանկացավ
որպեսի Հրանտ Սարավյանը լինելով մտավորական անձնավորություն, կիրթ, քաղաքականապես կոփված, պարկեշտ եւ նաեւ բարոյական շատ կարեւոր է բարոյական հետագից ու կենսագրություն ունեցող անձնավորությունը զբաղեցնի պատասխանատվության X տիրույթը եւ ստանձնի X պարտավորություններ, ուրեմն դա տեղի կունենա։ Հիմա ամբողջ ժողովուրդը պահանջում է, ամբողջ ժողովուրդը պահանջում է, լավ, մեծամասնությունը պահանջում է կառավարության հրաժարական, դա աներկբա է։ Հաջորդիվ, ամբողջ ժողովուրդը պահանջում է, որպեսզի այս կամ այն ուժը կամ այս կամ այն տեխնացում դառնա վարչապետ։ Եթե դա Վազգեն Մանուկյանն է, հարց չկա, գնանք մենք էլ օգնենք։ Այդպես է, թե ոչ, խնդրում եմ ինձ պատասխանեք եւ ես պատասխանեմ ձեզ։ Մենք չունենք այնպիսի հնարավորություններ, որպեսզի հավակնենք ժողովրդի բացարձակ մեծամասնության այս պահին այդպիսի որոշման, բայց մենք փորձում ենք գնալ այդ ճանապարհով, հավաքում ենք թիմ, խոսում ենք, զրուցում ենք, նախ եւ առաջ խոսում ենք, զրուցում ենք, կիսվում ենք մեր մտքերով մարդկանց հետ, հնարավորինս լայն շերտերի եւ հնարավորինս լայն զանգվածի հետ, եւ առաջարկում ենք մեր կարծիքով ճիշտ տարբերակ, ով ուզում է լինի թող դա անի, ով ուզում է լինի թող գնա Ռուսաստանի եւ ԵԱՏՄ ու ՀԱՊԿ պետությունների հետ հիմա հենց հիմա միութենական ձևաչափի շուրջ քննարկումների, ով ուզում է թող անի, ով կարող է թող անի, ում կընդունեն ու կվստահեն թող անի, բայց դա է լուծումը այս պահին, ուրիշ տարբերակ չկա, դա է հասարակության կողմից պահանջվածը, եթե դուք նկատում եք մարդկանց բացարձակ մեծամասնության կողմից, որովհետև նույնիսկ ժողովուրդը տեսնում էր, չէ՞, որ նույնիսկ ունենալով իշխանություն, որը չի առաջացնում վստահություն Ռուսաստանի կողմից, այդուհանդերձ Ռուսաստանի զինված ուժերը չէ, լավ, գաղտնիքներ չբացելու և հակառակորդների ջրաղացին ջուր չլցնելու համար եմ դանդաղ արտահայտվում բարեր փնտրելով, աջակցությունը ակնհայտ էր ռազմական զինամթերքի տեսքով, մի խոսքով, հա, բոլորի համար տեսանելի, բոլորի կողմից արդեն նկատված, ֆիքսված, արձանագրված ձևով ու ծավալներով, պարզ էր, չէ՞ դա։ Բալավ, պատկերացրեք, եթե այդ մտերմությունը, ընկերությունը, ժողովուրդների եղբայրությունը, պետությունների բարեկամությունն ու ռազմավարական գործակցությունը լիներ իրական, ոչ հռչակագրային, այլ իրական զգացմունքների, զգացողության, պատմության, քաղաքակրթական համադրելիության նմանության եւ արդիական, հենց այս եվրոպական շահերի համարժեք։ Կունենայինք մենք այս իրավիճակը։ Մենք սկի պատերազմի դռան առջև չէինք հասնի։ Դե այն ժամանակ կարծում էինք, որ Լավրովը պետք է ադապտացվի այս նոր իրականությանը, ինչպես ասում էր Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հուշելու համար։ Այ այդպիսինն է արժեքը, այ դա է գինը այս ամենի։ Այդ խոսքերն են գինը այս ամենի, այս ամբողջ ողբերգության, որը եկավ մեր ժողովրդի գլխին, մեր բոլորի գլխին։ Պարոն Ղխանյան, դուք առաջարկում եք 3 կետ, Ալյանս Կուսակցության հայտարարության մեջ ասված է, հրաժարական, արտահերտ ընտրություններ եւ միութենական դաշինքի ձեւորման գործընթացի սկսում, հա։ Այս շատ կարեւոր բան է, նոր որակի իշխանության ձևավորում, նոր որակի իշխանության, նոր մենեջերներ, նոր մարդիկ, պատասխանատու մարդիկ, մարդ, որը չի ասի, սա մեզ բացարձակապես կարևոր չէ, մեկ շաբաթ հետո նստի ասի, որ գիտեք, փրկությունը սրա մեջ է, սկսած համավարակից, սկսած դիմակ կրել չկրելուց, ներառյալ տնտեսական գործողություններից, փակ գործարան բացելուց, բաց գործարան փակելուց, չգիտեմ էլ ինչպես ներկայացնեմ, այդ հիմա այս կետերի շուրջ այդ ժամանակատարածքային սինգուլյարությունը չեմ կարողանում բացատրել, ինչպես էին անում բաներ, որոնք չկան, ինչպես էին եղած բաները զրոյացնում եւ այլն, եւ վերջացրած պատերազմի հետ կապված գործողություններով պարզ հարց են մարդիկ տալիս, ինչու է 130 միլիոն ծախսվել ոչ թե հակաօդային պաշտպանական համակարգերի վրա, այլ անիմաստ օդային օբյեկտների վրա, ինքնաթիռների վրա, եւ այդ հարցի պատասխանը արժի մարդկանց կյանք, այդ հարցի պատասխանը արժի տարածքների կորուստ, այդ հարցի պատասխանն արժի հոգու, չգիտեմ, տապալում, հա, որովհետեւ ամենակարևորը հիմա տապալված են իրենց հոգիներում։
Հիմա այս երեք կետերի շուրջ տեսնում եք հերանկար համագործակցելու այլ քաղաքական վիճակից հետ եք բերում քաղաքական ուժերի հետ համագործակցության հետ եք բերում բովանդակային զրույցի հուն նոր որակի իշխանություն միայնակ հպարտի ճանապարով թե նոր որակի իշխանություն նոր մենեջերներ պատասխանատու մարդիկ փորձառություն ունեցող մարդիկ իրենց կենսագործունեությամբ գոնե մի քանի հոգանոց հիմնարկ ղեկավարած և արդյունավետություն դրսևորած մարդիկ, ովքեր պատասխանատու են, ովքեր սիրում են երկիրը, այլ ոչ թե այլ շահեր և օտարետակրկրություններ, ովքեր կգնան ներսում կառուցելու անպայման արտաքին միավորման և դրա արդյունքում ներսում հզորանալու ճանապարհով. Այսինքն սա շատ կարևոր է, այո, իշխանության հրաժարական, կառավարության հրաժարական, այո, նոր իշխանության ձևավորում, այո, միութենական ձևաչափ. Միայնակ թե դաշինքով այլ քաղաքական ուժերի հետ։ Հարցում եք տալիս մեզ, մենք պատրաստվում ենք գնալ ընտրությունների միայնակ թե դաշինքով, հարցը պետք է տալ հասարակությանը, հարցը պետք է տալ ժողովրդին, իրենք տեսնում են այս կամ այն կուսակցությանը ապագա խորհրդարանում, պատրաստ են աջակցել և քվետալ թե ոչ, և եթե այո, ապա ինչպես առանձին թե միավորված։ Մենք էլ պիտի այդ հարցը տանք հասարակությանը։ Թե հիմա, գիտեք, մարդիկ ընդհանրապես մեծամտությանը հակվածություն ունեն, քաղաքական գործիչները են էլ հայ քաղաքական գործիչները հատկապես, և եթե ոչ բոլորը, ապա շատերը համարում են, որ նրանց գլխում է միայն ծնվում ճշմարտությունն առաջին ազյանի, և որ նրանք են միայն, որ ունակ են ամեն բան անել, և դրա արդյունքում կլինի ամեն ինչ լավ։ Մենք չունենք այդպիսի ձևակերպումներ, մենք թույլ չենք տալիս մեզ այդպիսի արտահայտություններ, և մենք ասում ենք, որ ընդամենը մեր մտքերը, անելիքն ու կենսագրությունը պատրաստ ենք դնել հասարակության դատին։ Ժողովրդը կորոշի, եթե կառաջանա պահանջարկ ընտրություններին միայնակ գնալու, այսինքն առանձին մեր կուսակցությամբ գնալու, մեր թիմով, մեր առաջարկած կադրային բազայով և ծրագրերով, ուրեմն գնում ենք, եթե ոչ, ուրեմն պետք է գնալ միավորումների իհարկե։ Այսինքն դրա պատասխանը պիտի տա ժողովուրդը։ Որոշել, որ այս ինչ մարդը ամեն ինչ կլուծի և պարտադրել հասարակությանը կամ այս ինչ կուսակցությունը կլուծի պարտադրել հասարակությանը չի ստացվելու։ Ինչպես չի ստացվում։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես եմ շատ շնորհակալ։